ստացած հուլիսի 25-ից հայ-ադրբեջանական սահմանին աննախադեպ լարված իրադրություն էր եւ որոշակիորեն հիմա կարծես թե հանդարտվել է Սոչիում տեղի ունեցած Սարգսյան-Ալիև-Պուտին եռակողմ հանդիպումից հետո։ Ինչ տպավորություն եք ստանում դուք, արդյոք այդ ժամանակավոր խաղաղությունը երկարատև կլինի ձեռքբերված պայմանավորվածություններից հետո, ճիշտ է գրավոր որևէ համաձայնություն փաստաթուղթ չի ստորագրվել, այնուամենայնիվ բանավոր որոշակի պայմանավորվածություններ եղել են, երկարատև արդյունք կարող ենք սպասել։ Գիտեք, այն հանգամանքը, որ այդքան կարճ ժամանակահատվածում, այդքան այսպես ասենք, հա, արագ կերպով եւ կոնկրետ մեկ սուբյեկտի միջնորդությամբ, կոնկրետ Ռուսաստանի միջնորդությամբ իրավիճակը ռադիկալ կերպով փոխվեց, հա, դեպի լավը, այս հանգամանքը խոսում է այն մասին, որ իրականում իրավիճակը այնպիսին չի, որ եթե ուրեմն լինի ցանկություն չպատերազմել, եթե լինի ցանկություն, այդ ցանկությունը հիմնական միջնորդների, հիմնական աշխարհակահաղակական խաղացողների մոտ, եթե այդպիսի ցանկություն լինի, ուրեմն իրավիճակը այնպիսին է, որ որևէ պատերազմ չի լինի, որևէ ռազմական լայնամասշտաբ գործողություններ չեն լինի, հա, այսինքն եթե հնարավոր է արագ այս հարցը այս կերպ ուրեմն կարգավորել, ուրեմն այդ կոնֆլիկտը, իրավիճակը այնպիսին է, որ հնարավոր է նաև երկարաժամկետ կտրվածքով ուրեմն պահել այնուամենայնիվ իրավիճակը այնպիսին, որ հնարավորինս քիչ կորուստներ լինեն եւ այսպես ասենք ռադիկալ փոփոխություններ տեղի չունենան։ Բայց դա չի նշանակում, որ մենք կարող ենք այսօր հստակ ասել, որ նման տեսակի ուրեմն էսկալացիաներ այլևս չեն լինի, որովհետև նախ եւ առաջ մենք չգիտենք, թե ինչու այդպիսի էսկալացիա եղավ, ինչ պատճառներ էին եղել, որոնք բերել էին այդ էսկալացիայի, եւ արդյոք այդ պատճառները վերացվել են, հնարավոր է, որ պատճառները չեն վերացվել, եւ իսկ դա կնշանակի, որ այնուամենայնիվ հավանականություն կա, որ նմանատիպ ուրեմն բախումներ ապագայում նույնպես կլինեն, հա, թեև պետք է նաև նշել, որ ուրեմն իրավիճակը միջազգային քաղաքականությունում, այդ ասպարեզում շատ արագ փոխվում է, եւ մենք տեսնում ենք, որ աննախադեպ ինչ-որ գործընթացներ են տեղի ունենում, եւ բնականաբար այդ նոր գործընթացների ի հայտ գալը կարող է ազդել նաեւ իրավիճակի փոփոխության վրա։ Պարոն Վարդանյան, այս ընթացքում աննախադեպ կոնսոլիդացիա եղավ Հայաստանում, թե քաղաքական, թե քաղաքացիական, թե նույնիսկ ազատամարտիկների, այն ազատամարտիկների, որոնք մշտապես դեմ են արտահայտվել գործող ռեժիմին, իշխանություններին, ինչ տպավորություն եք ստանում քարյակ օրինակ ոչ իշխանական ուժերը 12 կետանոց պահանջներ են ներկայացրել, որոնք չբավարարելու դեպքում թեժաշուն համակարգային փոփոխություններ են պահանջելու աշնանը, օրակարգի փոփոխություն հնարավոր է լինի, այսինքն այդ ամենը մղվի երկրորդ պլան, մեջբերելով այն, որ ունենք Ղարաբաղի անվտանգության խնդիր եւ այս պահի նպատակարմար չօրնակ դեմ կա։ Գիտեք, հարցն այն է, որ իրականում ի սկզբանե էլ ընդհանուր առմամբ քարիակը բավականին այսպես մեղմ, երևի թե երկարաժամկետ կտրվածքով ինչ որ մի ծրագիր մոտեցում է մշակել, եւ ի սկզբանե էլ պարզ է, որ այդ թեժաշունը կամ այդ սրացումը, որի մասին շատերը խոսում են, որ կարող է լինել, մի փոքր չափազանցված է, եւ իհարկե հնարավոր է լինեն հանրահավաքներ, ընդդիմության, այդ որպես ընդդիմություն կամ այլ ընտրանք ներկայացող ուժերը պարբերաբար հնչեցնելու են իրենց դժգոհությունը իշխանությունների նկատմամբ, դա չի դադարելու, դա լինելու է, այստեղ պետք չի սպասել, որ այ
ուրեմն քարյակը կամ որևէ այլ դիմադիր քաղաքական ուժ կհայտարարի, որ մենք այլևս որևէ պահանջ չունենք իշխանությունների նկատմամբ, դժգոհություն չունենք, հա, եւ ամեն ինչ նորմալ է, չէ՞։ Բայց հարցն այն է, որ իրականում հասարակությունը, հանրությունը ընդհանուր առմամբ դեռևս չի գտել այն ձևաչափը, որը սահուն կերպով, առանց լուրջ ցնցումների, հա, արդյունավետ կերպով կլուծի իշխանության լեգիտիմության խնդիրը։ Իշխանությունը ժողովրդին վերադարձնելու խնդիրը։ Եվ քանի որ դա չկա, ուրեմն բոլոր քաղաքական սուբյեկտները, քաղաքացիական սուբյեկտները փորձելու են այսպես զգուշությամբ ավելի մեղմ կերպով դրսևորել իրենց բողոքը, որովհետև նախ հասկանալի է, որ եթե մարդը չի տեսնում ավելի արդյունավետ տարբերակ, հա, ուրեմն ռացիոնալ մտածողությունը վերում է նրան, որ գոնե այնպես անենք, որ ավելի վատ չլինի վիճակը, հա, եւ դե մյուս կողմից էլ իհարկե մարդիկ չեն կարող հրաժարվել իրենց, չգիտեմ, հայացքներից, հա, իրենց ինչ-որ տարբեր տեսակի քաղաքական, ուրեմն, ծրագրերից, խնդիրների լուծման այդ գործընթացներից եւ այլն, եւ շարունակելու են թեկուզ եւ իներցիայով այն, ինչ որ արել են նախկինում։ Իհարկե արտաքին քաղաքականության բնագավառում, ուրեմն, նմանատիպ երևույթները, որոնք, ուրեմն, տեղի են ունենում, ինչի մասին դուք խոսում եք, դրանք նպաստում են նրան, որ իշխանությունների, դեֆակտո իշխանությունների, ինչպիսի իշխանությունները որ դրանք լինեն, դեֆակտո իշխանությունների որոշակի լեգիտիմության, հա, բարձրացմանը, կամ գոնե բերում են նրան, որ հասարակության ինչ որ ավելի լայն զանգվածներ են հանդուրժում այդ իշխանություններին, հա, դա ակնհայտ է ուղղակի։ Եվ այս վերջի իրադարձությունները, այո, իսկապես բերեցին նրան, որ շատ, ուրեմն, քաղաքական հոսանքներ, քաղաքացիական հոսանքներ, տարբեր գաղափարախոսությունների տեր մարդիկ դրեցին մի կողմ, ասենք, հա, ներքաղաքական այդ տարաձայնությունները, եւ ինչ որտեղ դա պետք է նշել, որ նաեւ դրական երևույթ է, որովհետեւ մենք տեսանք, օրինակ, որ Ադրբեջանում այդպիսի բան տեղի ունեցավ իրականում, հա, այնտեղ խուճապային մթնոլորտ էր իրականում, եւ նաեւ ոչ ադեկվատ պահվածք ցուցաբերեց երկրի ղեկավարությունը, հա, դա էլ ակնհայտ է։ Ինչը խոսում այն մասին, որ այդ հասարակությունը շատ լուրջ խնդիրներ ունի որպես հասարակություն, ուրեմն, գոյություն ունենալու առումով, եւ այս առումով դրականորեն, փաստորեն հայ հասարակությունը տարբերվում է, հա, երբ որ կա արտաքին վտանգ, երբ որ նա զգում է, որ կա ինչ-որ լուրջ խնդիր, եւ այստեղ արդեն այդ արտաքին վտանգը չի հարցնելու, թե դու ինչ հարաբերություն ունես քո հարևանի հետ, հա, քո, չգիտեմ, գործընկերոջ հետ կամ ոստիկանի հետ կամ նախագահի հետ եւ այլն, բոլորին է վերաբերելու, ուրեմն, այդ վտանգը, մարդիկ կարողանում են, ուրեմն, համախմբվել, կարողանում են միասնական լինել, դա իհարկե դրական է, բայց իհարկե այստեղ պետք է նաեւ հետեւյալը նշենք, որ քանի որ իշխանությունների լեգիտիմության խնդիրը դեռևս լուծված չի, շարունակում է, ուրեմն, նույնը մնալ այս հարցը, եւ դա իսկ դա նշանակում է, որ թույլ է հանրային վերահսկողությունը իշխանությունների նկատմամբ, եւ դա նշանակում է, որ իշխանությունները թափանցիկ չեն եւ աշխատու չեն ժողովրդին, իսկ դա նշանակում է, որ արտաքին քաղաքականության նագավառում այս այսպես ռադիկալ փոփոխություններ, այս նոր գործընթացները եւ այլն կարող են ցանկության դեպքում դառնալ մանիպուլյացիայի առարկա իշխանությունների կողմից եւ իրենց սեփական իշխանությունը ամրապնդելու եւ այսպես ասենք ժողովրդավարեցման հասարակության մի հատվացի այդ պահանջը, հա, զսպելու ինչ-որ նաև մեխանիզմ, սա էլ պետք է մենք հաշվի առնենք։
Իշխանությունների համար, իսկ անդիմության ժառանգությունը եւ հակը մշտապես եւ բոլոր հանրահավաքներին, բոլոր հայտարարություններում պահանջում են գործող իշխանությունների նախագահի հրաժարականը։ Բայց այդ քարյակի ֆորմատի մեջ կան ուժեր, որոնք երբեք էլ դրան չեն ձգտել, ամենդպս հայտարարություններով հանդես չեն եկել բարձրաձայն, եւ 2007-2008 թվականի նախագահական ընտրություններից հետո, օրինակ, Բարգավաճ Հայաստանը կոալիցիայի մաս կազմեց, մեջբերվեց հիմնականում Ղարաբաղի անվտանգության հարցը, իսկ այն ժամանակ այսպիսի լարված իրավիճակ չէր։ Ինչը կխանգարի, օրինակ, հիմա նրանց դեմ դուրս չգալի վերջո։ Ոչ մի բան չի խանգարի։ Այսինքն հնարավոր է համարում, որպեսզի այդ մանը մեջ բերեն Ղարաբաղի անվտանգության եւ ի վերջո այդ Այո, իհարկե, այսինքն կարող է ասվի հետեւյալը, որ մենք չենք հրաժարվում նրանից, որ միշտ էլ պահանջել ենք լուրջ դրական փոփոխություններ, այդ պահանջից մենք չենք հրաժարվում, դժգոհությունները մնում են, պրոբլեմները մնում են, հա, բայց մենք պետք է փափուկ աստիճանաբար, ասենք, հա, պայքար մղենք եւ այնպես չանենք, որ մեր արտաքին քաղաքականության, ուրեմն, առումով մենք պրոբլեմներ ունենանք, հա, բաստողումներ լինեն եւ այլն, եւ դժվի ընդհանուր առմամբ պետությունը, եւ նպատակահարմար չեն գտնում այսօր, ասենք, ուղղակիորեն դնել պահանջել, ասենք, հա, նախագահի հրաժարականը եւ այլն, շատ հնարավոր է, որ այդպեսի մոտեցում ցուցաբերեն այդ դնշված ուժերը, եւ ոչ մի այստեղ արտարոց բան չի լինի, որովհետեւ դա սպասելի է, այո, դա նրանց ընդհանուր առմամբ մոտեցման մասը նման դիրքորոշումը։ Պարոն Վարդանյան, քաղաքացիական հասարակությունը հիմա վստահություն ունի ժողովրդի մոտ շատ ավելի մեծ, քան խորհրդանական ընդդիմադիր ուժերը, նույնիսկ արտախորհրդանական քաղաքական ուժերը։ Ինչ եք կարծում նոր քաղաքական, այսպես, նոր քաղաքական կյանքի աշնանը, ավելի աշխուժացման հետ մեկտեղ քաղաքացիական հասարակության անելիքները որը կլինեն, երբ մենք ունենք արտաքին մարտահրավեր, որը ըստ որոշ տեղեկությունների հոկտեմբերի վերջին կստորագրվի վարչապետի խոսքերով, Եվրասիական տնտեսական միությանն անդամագրում է քաղաքացիական հասարակությունը եւ ընդհանրապես ընդզանգվածը, որ մտա հոգի Հայաստանի ինքնիշխանության պահպանմամբ, մի շարք կալ խնդիրներով, որն է լինելու անելիք առաջիկայում։ Թեև քաղաքացիական հասարակությունը, ի դեպ, այդ քաղաքացիական հասարակություն տերմինը մի քիչ զգուշորեն պետք է օգտագործել Հայաստանի նման, ուրեմն, երկրների պարագայում, որտեվ քաղաքացիական հասարակության արկայությունը խոսում է այն մասին, որ երկիրը ժողովրդավարական պետություն է, ինչը այդպեսին չէ, հա, այսինքն մեր մոտ դեռևս կա այսպիսի մի պրոտո քաղաքացիական հասարակություն, կարելի է դա կոչել, այսինքն դեռևս նախատիպ է դա, դեռևս նոր է ձևավորվում, այսինքն խոսքը գնում է առանձին քաղաքացիական ակտիվ կեցվածք դրսևորող ինչ-որ հանրույթների մասին, հա, այսպես խոսենք, եւ իրենք իսկապես վերջին շրջանում բավականին ակտիվ էին այդ խմբերը եւ նաեւ որոշակի հաջողությունների են հասել, եւ նաեւ քանի որ ավելի վերահսկելի են, ավելի ընթերնելի են հանրության համար, այդ պատճառով էլ նաև ավելի շատ վստահում են, հա, բայց հարցն այն է, որ քաղաքացիական խմբերն էլ պետք է տեսնեն, թե այս իրավիճակում որն է լինելու նրանց գործողությունները, դեռևս չկա այդ ծրագիրը քաղաքացիական այդ խմբերի գործնեության, չի մշակված, շատ դեպքերում այդ ծրագրի մասին չի էլ խոսվում, իսկ որտեղ որ խոսվում է, շատ լոկալ բնույթ է գրում այդ խոսակցությունները, հա, եւ իսկ առանց ծրագրի, առանց ինչ-որ, չգիտեմ, լուրջ համախմբման, քաղաքացիական այդ տարբեր խմբերը չեն կարող իրավիճակ փոխել, նրանք էլի կարող են որոշակի ազդեցություն թողնել, հա, ընդհանուր առմամբ հանրության վրա, նույն իշխանությունների վրա եւ այլն, բայց լուրջ ռադիկալ փոփոխությունների դժվար թե այդ
գործնեությունը այդ մակարդակի ինչ որ մինչև հիմա եղել է հանգեցնի, հա, այսինքն այստեղ մենք պետք է սպասենք նրա, թե արդյոք քաղաքացիական այդ տարբեր սուբյեկտները մի օր կհավաքվեն մեկ սեղանի շուրջ եւ կփորձեն շատ սեղմ ժամկետներում, շատ հստակ նպատակով քննարկել այս հարցերը, մշակել ինչ-որ ընդհանրական ծրագիր, հա, թե ոչ։ Եթե կլինի նման բան, իսկ դրա կա դրա պոտենցիալը Հայաստանում այնուամենայնիվ, եթե լինի նման բան, ուրեմն մենք կարող ենք սպասել նաև, որ այդ քաղաքացիական տարբեր սուբյեկտները աշնանը կամ, չգիտեմ, հետո գարնանը կամ տարիներ անց միգուցե արդեն կարողանան այնպիսի գործողություն ծավալել, որը կհանգեցնի այդ դրական ռադիկալ դեմոկրատական փոփոխություններին, հա, դրա համար այս առումով պետք չի մտածել, որ եթե համեմատ քաղաքական կուսակցությունների քաղաքացիական տարբեր խմբերը այսօր ավելի ընդունելի եւ ընկալելի են եւ ավելի ակտիվ են եղել, ասենք, հա, ինչ որ առումներով կան կուսակցությունները, ուրեմն, ասենք, աշնանը մենք պետք է սպասենք, որ նրանք իրենց վճռական, ուրեմն, խոսքը կասեն եւ իրավիճակը դրանից լուրջ կփոխվի, հա, դա դեռևս բավարար չէ։